մեծ եղերնը հայրենազրկում ու դատավճիր չէ մեզ համար, որը պիտի կրենք որպես սա քաղաքականություն չի։ Ես քաղաքական գործիչ չեմ կախնի։ Ինչն է, այո, ինչպես պետք է դատապարտի Հայաստանի Հանրապետությունը։ Հայաստանի Հանրապետությունը շատ վաղուց է դատապարտել հայոց ցեղասպանությունը եւ միայն այն, որ մենք այսօր բոլորս գտնվում ենք այս հուշահամալիրում, արդեն իսկ նշանակում է, որ այդ ոչրագործությունը դատապարտելի է եւ դատապարտվում է, եւ բնականաբար այդ համատեքստում ամենակարևոր հանգամանքը այս պահին այն է, որ նման ոչ ճակատագործությունները պետք է նաև միջազգային բոլոր հարթակներում դատապարտված լինեն։